Top 10 պլյուս չափի սուպերմոդելներ։ Տարա Լին։ Տարան ամենահայտնի չաղլիկ մոդելներից է։ Նրա նկարները զարդարում են ֆրանսիական Elle ամսագրի շապիկները։ Հարցազրույցներից մեկում նա խոստովանել է, որ ցանկանում է փոխել մոդայի ընկալումը դեպի ավելի ռեալիստիկ չափսերի կանանց։ Ժուստին Լեգոն։ Նա նույնպես չափազանց ճանաչված սուպերմոդել է։ Ծնվել է Կանադայի Կվեբեկա քաղաքում։ Չնայած իր չափսերին, նա խելքահան է անում բազմաթիվ երկրպագուների։ Կրիստինա Մենդես։ Այս աստղը պատմության մեջ է մտել՝ դառնալով առաջին իսպանալեզու չաղլիկ մոդելը, ում հաջողվել է գրավել աշխարհի ամենախոշոր մոդայի տները։ Բարբարա Բրինքեր։ Բարբարան այս ասպարեզում է 15 տարուց ավելի։ 2000 թվականին նա թողարկել է հագուստի գիծ հատուկ հղիների համար։ Սիլվիա Ռո։ Բոլորովին վերջերս նա կնքել է պայմանագիր մոդայի բիզնեսի խոշորագույն գործակալության հետ, այնպես որ շուտով նրան մենք կտեսնենք ամսագրերի շապիկներին։ Անանսա Սիմս։ Կզարմանաք, սակայն Անանսայի մայրը նույնպես պլյուս չափի մոդել է, բայց բոլորը միաբերան պնդում են, որ նա ավելի գրավիչ և գեղեցիկ է։ Նատալի Լաֆլին։ Այս չաղլիկ գեղեցկուհին դարձել է առաջին պլյուս չափի մոդելը, ով հայտնվել է Times Square-ի գովազդային վահանակներին։ Էշլի Գրեմ։ Այս գեղեցկուհին միակն է, ով իր մարմինը ի ցույց է դնում բացառապես ներքնազգեստերի ցուցադրությունների ժամանակ։ Քեյթ Դիլան։ Քեյթը People ամսագրի կողմից 2000 թվականին ընդգրկվել է թոփ 50 ամենագեղեցիկ մարդկանց ցանկում։ Երբ նա դեռահաս էր, տառապում էր անորեքսիայով։ Նրան ծաղրում էին դասընկերներն ահավոր տեսքի համար։ Հետո Քեյթը սկսեց քաշ հավաքել, արդյունքում նա հիմա ամենապահանջված պլյուս չափի մոդելներից է։ Ֆլավիա Լյուսերդա։ Ֆլավիան բրազիլական մոդել է, նա աշխատում էր որպես դայակ։ Մի օր փողոցում պատահական նրան է մոտենում նյույորքյան հայտնի ամսագրերից մեկի խմբագիրը և առաջարկում մասնակցել քասթինգի։ Հիմա արդեն նա հաջողակ մոդել է և ժպիտով է հիշում իր անցյալը։ Երբեք մի թերագնահատեք ինքներդ ձեզ, փնտրեք ամեն ինչում պլյուսներ, բաժանորդագրվեք մեր էջին, որովհետև ձեզ համար մենք միշտ ունենք հետաքրքիր թեմաներ։ Այցելեք նաև մեր ֆեյսբուքյան էջ, հասցեն կգտնեք ներքևում, այնտեղ նույնպես հավանեք էջը և բաժանորդագրվեք։ Առայժմ։